հեվակերպում տամ էլի, որ ուղակի խնդրանք ձեզ։ Ցանկալի կլինի, որ մեր դեսպանատները տեղեկացված լինեն Հայաստանում գործընթացներից, նկատում եմ արդյունաբերական, ծառայություններ մատուցող, ինչ կարգի գործողություն որովոր բերում ատնտեսության ակտիվության, դրա մասին պետք է մեր դեսպանատներում շատ, եթե դա իմանում են, իրենց ավելի հեշտ է լինում հասցեատ տիրոջը գտնել, քննարկել տվյալ երկրում այս կամ այն արտադրությունը, ինչպես կոոպերացիայի կամ ինչպես Հայաստանի հետ նոր հարաբերությունների ստեղծման հարթակներ ստեղծել։ Եթե դա չես իմանում, չգիտես ում հետ ծանոթացնես, հա կոպիտ ասած, ոնց անենք, որ դա դառնա մեզ մոտ աշխատանքային, որ Հայաստանում, օրինակ, տեղյակ են IT-ից ինչ կարգի կազմակերպություններ են, եթե այդպիսի բան Եվրոպայում ասվի խոշոր կառույցներին, որ Հայաստանում աշխարհի լավագույն 20 կամ 30 բրենդները ներկայացված են և ամեն մեկի մոտ այսքան կամ այնքան մարդ է աշխատում և այսքան պրոդուկտ է տալիս, չեն կարա այդ մարդիկ լուրջ չվերաբերվեն մեր երկրին։ Ոնց անենք, որ այս տեղեկությունը փոխանցվի դեսպանատներ, դեսպանատներն էլ այդ կարգի խոշոր կառույցների հետ կամ ոչ խոշոր միջին ցանկացած թեկուզ մեր հայ համայնքի հետ հանդիպելուց այդ բոլոր ձեռքբերումների մասին խոսենք։ Շնորհակալություն։ Դուք շատ ճիշտ եք, իրականության մեջ դեսպանների, դեսպանտների և դեսպանների մասնավորապես դոսիեն, այսպես եթե կարելի ասել, դոսիեում երկում կամ ինչ-որ կառույցի հետ Հայաստանի արտատնտեսական զարգացումների նպաստելը հիմնական գործառույթներից մեկն է դեսպանների իրականության մեջ։ Եվ տարիներ շարունակ աշխատանքներ են տարվել, այո, նյութերի պակաս պետք է փաստել, որ միշտ եղել է, իհարկե շատ ավելի ակտիվացել է, պատկերացրեք, դեսպաններությունների նյութերի համապատասխան նյութերի տրամադրումը, դրանք Հայաստանում ներդրումային ծրագրերի վերաբերյալ նախագծերն են, ենթադրենք, օրինակի համար ներդրումային դաշտի վերաբերյալ տեղեկատվությունը, որ պետք է ներկայացնեն մեր գործընկերներին դրսում, և այլն, իրավական բազան, ներդրումների հետ կապված իրավական բազայի վերաբերյալ տեղեկատվություն, որը պետք է պարտադիր փոխանցվի, այսինքն եթե դեսպանը հանդիպում այս դեսպանների, ինչպես ասեցի, դոսիում հիմնական կետերից մեկն է, հանդիպում է իր գործընկերների հետ, նպատակային բնականաբար, որտեղ մենք ենք ուսումնասիրում, տեսնում ենք, որտեղ կարելի է ինչ-որ բան նախաձեռնել, ինչ կոժանդակի կոգնի Հայաստանին, ինչ կարող ենք բերել Հայաստան, եթե կարելի այսպես ասել, և որպիսի դա չվերացվի ուղակի կներեք շատ քարոշչության, Հայաստանը գովելու միայն խոսքերով, եւ այլ, ինչի իրականությանը համապատասխանում է, այսինքն դու սեղանին պետք է դնես փաստաթուղթ, մարդը պետք է տեսնի թուղթ, տեսնի կարդա ինչպիսի պայմաններ են ներդրումների համար, ենթադրենք, ինչպիսի իրավական դաշտ է, որպեսզի ինքը մոտավորապես հասկանա ինչով է գնում Հայաստան, այսինքն ներդրումների աջակցման կենտրոնի հետ ունենք շատ լավ համագործակցում, բավականին լավ նյութեր են տրամադրվում, միջոցառումներ ենք համատեղ կազմակերպում, բիզնես ֆորումներ ենք կազմակերպում, հայկական արտադրանքի առաջխաղացման վերանպաստող միջոցառումներ դրսում, էկոնոմիկայի նախարարությունից ստանում ենք որոշակի նյութեր, որը նույնպես փոխանցում ենք մեր գործընկերին, շարունակական աշխատանք է, և վստահաբար շարունակական պրոցես է, դու չես կարող ասել, այո, ես ապահովված եմ բոլոր նյութերով, բավարար է, ես կներկայացնեմ իմ գործընկերին և ամբողջությամբ իրան բավարարում եմ, ոչ, իհարկե ինչքան շատ ներկայացնես, այդքան հավանականությունը ավելի մեծանում, որ այդ մարդիկ կգան Հայաստան, կոպիտ ասած, կամ հայկական արտադրանքը կվաճառվի արտերկրի շուկաներում։ Պարզաբանում, մի գուցե ձեզ պետքա, որ օրենքի ուշ տանք, որպեսզի ամեն ամիս համապատասխան փաստաթղթով ցիրկուլյար այդ բոլորին բաժանվի, որ Հայաստանում SSS ձեռբերումներ կա, ցանկ լինի կամ SSS կազմակերպությունները հայտ են ներկայացրել կամ արդեն սկսել են Հայաստանում աշխատել, և միգուցե դա նպաստի Սփյուռքից էլ մարդիկ գան աշխատեն, ինչու անգամ այս կարգի աշխատատեղեր կան այս աշխատավարձով, նկատում եմ, միգուցե օրենքի ուշ տանք, թե դուք կառավարության ձեր ներքին խոհանոցով կարող եք կարգավորել, որպիսի ամեն ամիս էկոնոմիկայի նախարարությունն է մնացած շահագրգիռ նախարարությունները ձեզ համապատասխան, պետքա, եթե պետք է մենք ինքներս կարող ենք նախաձեռնություն անել այդպիսի օրենսդրական, որ դա դառնա արդեն օրենքի ուշ տանք, որ ամեն ամիս Հայաստանի Հանրապետության մասին
Այս կամ այն տիպի տեղեկությունը անպայման փոխանցի դեսպանատներին։ Շնորհակալություն, եթե կարիքը կա, ասեք։ Երկու բաժակի ասեմ, որ կա այդպիսի գործընթաց, պարբերականությունը չեմ ասում մեկ ամիսը, որ չմտեղ ֆիքսված չկա, բայց պետք է փաստել, որ պարբերաբար բոլոր շահագրգիռ կառույցները, պատկան կառույցները տրամադրում են մեզ դեսպանության, մենք դեսպանությունների համապատասխանաբար եւ դեսպանություններից ստացված տեղեկատվությունը հակառակը տրամադրվում է մեր շահագրգիռ կառույցներին։ Բավականին լավ համագործակցություն կա հիմա պետք է փաստել ու զարգացման միտումով այդ ամեն ինչը, որովհետեւ բոլորը գիտեք, ակտիվացել է շատ, պետք է ասել, բավականին ակտիվացել է ու ավելի լուրջ փաստաթղթերով ենք մեր պարտներների հետ նստում, մեր գործընկերների հետ դրսում բանակցությունների։ Շատ լավ, շնորհակալություն, համեցեք։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Սահակյան, դուք նշեցիք հունվար հուլիս ամիսների շրջանառություն, առևտրաշրջանառություն, եթե ունեիք հունվար սեպտեմբեր ամիսներինը, ցանկալի կլիներ դա լսել, բայց այդ շրջանառության, հա, հիմա արդեն պետք է պատրաստ լիներ, բայց այդ շրջանառության մոտ 34 միլիարդ դոլար շրջանառություն նշեցիք, որ երկրների մասով է ավելի շատ ակտիվությունը, եթե ունեք նաև այդ առավել Ռուսաստան ըստ էության, մի քիչ դավարտվի ոլորտային հարցը իհարկե, ավելի մանրամասնությունը ոլորտային հարցը, Չինաստան, Եգիպտոս, Ինդոնեզիա պայմանագրերի համագործակցության ինչ բարենպաստ պայմաններով ունենք բարենպաստ պայմաններ ու ինչի չի ակտիվանում այդ ուղղությամբ։ Դե գիտեք, բանակցությունները իհարկե առհասարակ բավականին բարդ գործընթաց է, հատկապես կառույցների հետ համագործակցության, այսինքն պետություն կառույց համագործակցությունը, ենթադրենք նույն Չինաստանը կամ կամ Իրանը, որպեսզի համագործակցի ոչ միայն կառույցների մարմինների հետ աշխատանքը տարվում, այլ նաև անդամ պետությունների, այսինքն կրկնապատվում է և եռապատվում է աշխատանքը ծավալի և ժամանակի առումով, ու դա նորմալ պրոցեսներ են աշխարհում, ընդհանրապես տենց պրոցեսներ երկար չեն գնում, կա որ տարիներով տևում են այդ համագործակցության պայմանագրերի կնքման հարցերը։ Մենք բավականին ակտիվացում ենք ինչքան հնարավոր է, և Հայաստանի դերը այդ հենց ԵԱՏՄ-ի, այսպես ասած, աշխարհագրության, միջազգային համագործակցության աշխարհագրության ընթացակման մեջ բավականին լուրջ է, այսինքն բնականաբար փորձում ենք հնարավորինս շատ գործընկերներ ձեռք բերել, որպեսզի մեր շահերը առաջ խաղացնենք ենք տնտեսական։ Շնորհակալություն, համեցեք պարոն Թումասյան։ Շնորհակալություն, տեսեք, ես վստահ եմ, որ Մարզգործ նախարարությունում մշտապես դիտարկվում է մեր դեսպանների աշխատանքը, հա, արտերկրում, և եթե կա որոշակի ստանդարտներ, որոնցով որ գնահատվում է դեսպանների աշխատանքի արդյունավետությունը, արդյոք տվյալ երկրի հետ առևտրաշրջանառությունը, տվյալ դեսպանի աշխատած տարիների ընթացքում այդ առևտրաշրջանառության աճը ինչ-որ լրացուցիչ փոյնտներ է, հա, բերում դեսպանի աշխատանքի վրա։ Այո, դուք շատ ճիշտ եք, ինչպես ես նշեցի, առևտրաշրջանառության զարգացումը կոնկրետ պետության հետ, դա դեսպանի հիմնական գործառույթներից մեկն է, կա քաղաքական, մշակութային, բնականաբար առևտրատնտեսական և այլն։ Իհարկե, ընդունող պետության յուրահատկությունը պետք է հաշվի առնես նաև ստեղ, եթե խոսքը գնում է կոնկրետ առևտրատնտեսական, կարող է պետություններ ունենալ, որ քաղաքականը շատ ավելի բարձր է կամ մշակութայինը, հասկանալի պատճառներով, քան առևտրատնտեսականը, այսինքն դու չես կարող ասել, եթե ցուցանիշ չարձանագրվի, համարելու ենք, որ պատ է, բայց ասեմ ձեզ, որ մեր ուսումնասիրությունները գնահատվում է դեսպանների աշխատանքի, ցույց է տալի, որ բավականին առաջընթաց ենք ունենում, ու ինչպես ասացի, նաև մեծ դեր ունի նաև այդ նյութերի ապահովումը, համապատասխան բիզնես պրոյեկտների ապահովումը և ընդհանրապես պատկան գերատեսչությունների հետ մեր կապերի զարգացումը։ Բավականին ակտիվ աշխատանք է գնում ու դա արդյունքները արդեն տալիս է։